Թեև մայրաքաղաքի աղբահանությունը ոչ պատշաճ իրականացնելու համար սանիտեքն անցած շաբաթ տուգանվեց 12 միլիոն դրամով, սակայն ընկերության աշխատանքում գրեթե ոչինչ չփոխվեց։ Երևանցիները շարունակում են պնդել՝ դժգոհ են սանիտեքի աշխատանքից։ Պարզելու համար, թե ինչպիսին է իրավիճակը քաղաքում, ազատությունն այցելեց Երևանի մի քանի վարչական շրջաններ՝ Էրեբունիում, Շենգավիթում, նաև Նորագավիթում տեսանք փողոցներում ու Բակերում մինչև վերջ լցված աղբամաններ։ Բնակիչներն էլ ասացին, աղբը շաբաթով կուտակվում է։ Կարճահոտություն տարածվում, իսկ սանիտեքի մեքենան 10 օրը 1 է իրենց այցելում։ Շաբաթը մեկ են տանում, սա խոլերայի բուն է, հոտ ընկնման մարդկանց մեջ։ Երեխեքը բարակում են սրանից, էսի լավ բան է, էսի անելու բան է։ Առաջ լավ էին տանում, սանիտեքը լավ էր աշխատում։ Նորմալ, օրական, օրը ամենառավոտ ժամի 5-ին տանում են։ Ուշ ուշ են տանում, էլի հավաքում է, ուշ են տանում։ Քանի օրը 1 է տանում։ Չեմ մանում, բայց միշտ հավաքված ասենց։ Էննակ էսի չէ, սա փոստնի, դիճա։ Սաղ է ձևա։ Նորագավթի որ փողոցը գնա, զիբիլները սաղ գետինը, հոտը, ու հետո դատարկում են, ջարդած, ընդե հենա ջարդած թեքել են, սե հեսա ջարդվելա։ Նորագավիթի եկեղեցու կողքին նույն տեսարանն էր, պարսպի հարևանությամբ դրված աղբամանները լցված էին մինչև վերջ, աղբը կուտակված էր նաև դրանց կողքին։ Հանդիպեցինք նաև մի բնակչի, ով զբաղվում էր աղբանության համար գանձվող գումարների հավաքմամբ։ Նա ասաց, մարդիկ արդեն հրաժարվում են վճարել ամսական վարձերը։ Աղբի գումար եմ գանձում ժողովրդից և դժվարությամբ է տալիս, չեն տալիս շատ ժամանակ, ամիսներով չեն տալիս։ Ինչ են ասում։ Ասում, որ զիբիլի ժամանակին չեն տանում թափեն, մնա հոտա գալի։ Եթե պետք է աղբերս տանեմ ուրիշ տեղ, թափեմ, չկարնամ ստեղ թափեմ, երբեմ գումար վճարել։ Հուլիս ամսվա ծառայություններում արձանագրված թերացումների համար մոտ 12.5 միլիոն դրամով տուգանված սանիտեքից այսօր կրկին հրաժարվեցին հարցազրույց տալ։ Տեղեկացրեցին տնօրենը երկրում, չէ՞ իսկ նրան փոխարինող գործառնական բաժնի ղեկավար Արգիշտի Տիգրանյանը զբաղված է։ Մամուլի հետ աշխատող Քրիստինա Հովանիսյանը միայն ասաց, տուգանքն ընդունել են ինգիտություն և փորձում են թերությունները վերացնել, հուսով են, որ խնդիրն արագ կկարգավորվի։ Մինչդեռ բնակիչները հստակ գիտեն, թե որտեղից է գալիս սանիտեքի բացթողումները և ինչն է պատճառը, որ ամառ օրով աղբը օրերով մնում է փողոցում լցված։ Ասում ավտոները խարաբ են, ասում եմ խի հետ, սաղ ավտոները պճացա։ Մի անգամ սամասալով են եկե տարե, ոչ թե իրանց իսկական մեքենայով, սամասալով, լապատկով, յաշիկը շուռ ենք տվե, բարձել են լապատկով, գիշերը ժամը 3-ին էլ են եկե տարե, բան չունեմ ասելու, տարել են մարդիկ, բայց մեքենաները չկա։ Մի շովերը, շովերը ասում սաղ տարեցքը ես եմ ֆերում։ Մեքենա։ Մետ մի մեքենան։ Ասենք օրվա մեջ ինչքան հավաքում է, տանում, դադարկում է, հետո եթե հասնում, գալել էլ ինչ-որ միտեղի ստանում է։ Քաղաքում տիրող իրավիճակի հիմնական պատճառը ոլորտում առկա մենաշնորն է, սա էլ պնդում է Երևանի ավականու ելք խմբակցության ղեկավարը։ Դավիթ Խաժակյանի խոսքով ի սկզբանե նախատեսված էր, որ քաղաքը պետք է բաժանվեր երկու հատվածի և աղբահանությունը վստահվեր երկու օպերատորի։ Սակայն դեռ այն ժամանակ մրցույթը շահած մյուս ընկերությունը հրաժարվել էր պայմանագրային պարտավորություններից, իսկ քաղաքապետարանը նոր մրցույթ հայտարարելու փոխարեն վերցրել և ամբողջ գործը հանձնել էր սանիտեքին։ Իրականում ի սկզբանե մրցույթը նախատեսված էր երկու կազմակերպությունների համար, որպեսի վերջիներից միջև լիներ մրցակցություն, և որը խաթարվել էր այն պահից սկսած, երբ սանիտեքը նաև այս մյուս կեսում էր իրականացնում ծառայությունների մատուցում։ Մենք առաջարկում ենք Երևանի մի կեսի սանիտեքի հետ խզել պայմանագիրը և դրա համար հայտարարել նոր և միջազգային մրցույթ օպերատորի համար, և որի արդյունքում Երևան քաղաքում կունենան երկու օպերատոր, որոնք միմյանց հետ կմրցակցեն, և նախ այսպիսի խնդիրներ չեն լինի, իսկ լինելու դեպքում մենք կհասկանանք, արդյոք դա վատ կառավարումից է, թե պատճառները իրապես օբյեկտիվ են։ Երևանի ավականու ելք խմբակցության ղեկավարի այս հայտարարությունը սանիտեք ընկերությունում չմեկնաբանեցին, ինչ վերաբերում է Երևանի քաղաքապետարանին, ապա այստեղ էլ հարցազրույց տալուց հրաժարվեցին, խնդրելով հարցերն ուղարկել գրավոր տարբերակով։ Մինչդեռ Խաժակյանը վստահ է, եթե նախորդ 4 տարիներին արձանագրված թերացումների վրա քաղաքապետարանը աչք չփակեր, սանիտեքն այսօր ավելի լավ կաշխատեր։ Մենք չգիտենք, արդյոք նա իրականացրել է այն ներդրումները, որոնք նախատեսված են պայմանագրով, բայց մի բան հստակ գիտենք, որ պայմանագրային կետերը, որոնք նախատեսած են աղբանության ստանդարտներ, որպես դրանք խախտված են։ Օրինակ, սանիտեք աղբանություն իրականացնելուց հետո պարտավոր է տվյալ տեղանքում հետքեր չթողնել, իսկ մենք տեսնում ենք, որ դա նույնիսկ այն երկրորդային, երրորդային խնդիրն է, աղբամաններն են միջև վերջ լցված։ Այս հարցերն են, որոնք պետք է լուծվեն, եթե այս մեխանիզմը ներդրվի։
Խաշակյանի խոսքով հարցը կլուծվի սակայն ոչ այս պահին։ Այժմ քաղաքապետարանում ճամպրուկային տրամադրություններ են եւ խնդիրը օրակարգ կգա ավականու արտահերտ ընտրություններից հետո, երբ կձևավորվի քաղաքային նոր իշխանություն։